Ուրեմն 2017 թվականին մեր մոտ արձանագրվել է սպանության 4 դեպք, նախորդ տարվա 2 դեպքի փոխարեն։ Առաջին հայացքից ունենք 2 դեպքով ավել սպանության դեպքեր, բայց եթե ես հիմա ներկայացնեմ, թե այդ դեպքերը ինչ դեպքեր են, մենք ուղղակի կհասկանանք, որ զուտ իրավական առումով դրանք հարուցվել են սպանության հոդվածով, բայց մեծ հաշվով դրանցից մեկը կարճվել է անցագործության դեպքի բացակայության հիմքով, իսկ մյուսը դրանցում է չբացահայտված։ Այսինքն, եթե այս գործերը մեր վերլուծելուց հետո սպանության ընդհանուր շարժ ընթացից հանենք, մեծ հաշվով սպանության ավել գործ չենք ունենա։ Մի դեպքը ըստ էության նյութերով մերժված քրեական գործ էր, որ ամուսիններ տարիքով կինը մահացել էր սրտանոթային հիվանդության պայմանավորված, հիվանդությանը վերջին ժամանակաշրջանում ավելի սրված, հիվանդանոցներում բուժօգնություն ստացած, մահվանից հետո ուղղակի հարևան կանանցով ավանդույթի համաձայն որոշում են, որ ինչ-որ վարագույրի կտորով պետք է կապել ծնոտից մինչև գագաթ, գլխուղեղի, կանգին, որպեսզի բերանի դեֆորմացիա չունենանք։ Կապը այդ կապված մնացել էր մոտ 40-ից 50 րոպե, երբ որ մոտեցել էր արդեն դիակտիղափոխող ավտոմեկինան և արձակել էին։ Ինչևէ, նյութերի նախապատրաստման ընթացքում նշանակվել էր դիակի դատաբժշկական փորձաքննություն, քանի որ եզրակացության ուշացումով եկել մերժվել էր։ Եզրակացությունը ստանալուց հետո մենք ունեցանք մի պատկեր, որ փորձագետը նշեց, որ այս ճլման ակոսի հատվածում հայտնաբերված արոնազեղումները և գանգի վրա առկա արոնազեղումները վկայում են, որ այդ կապելու պրոցեսը տեղի ունեցել կենդանության ուղին։ Այսինքն մենք կասկած ունեցանք, որ կարա նաև որոշակի առումով սպանության հատկանիշներ հայտնաբերվի, նկատի ունենալով, որ երկար տարիներ կինը հիվանդ էր, ամուսիններ նրան խնամում, որ կարող է օգնի այս իրավիճակից և ինչ-որ անցավոր առարկի գնա բոլոր դեպքերում։ Այս վարկածը ստուգելու համար մենք միջնորդություն ներկայացրեցինք գլխավոր դատախազին, գլխավոր դատախազի կողմից վերացվեց նյութերով քրեական գործի առարկայությունը մերժելու մասին որոշում և առարկեց քրեական գործը։ Քրեական գործի շրջանակներում նշանակվեց հանձնաժողովային դատաբժշկական փորձաքննություն և որի մեջ ներգրավեցին առաջատար մասնագետներ, մոտ ամիսու կես փորձաքննություն իրականացնելուց հետո գիտականորեն հիմնավորված եզրակացություն ստացանք, որ հաշվի առնելով կնոջ նախկինում ունեցած բազմաթիվ հիվանդությունները և հիվանդությունների առանձնահատկությունները, ավելի շատ հնարավոր է, որ մահվանից հետո կապելու պարագայում էլ ևս կարող առաջանար այս հանգամանքները, և հանցագործության դեպքով մենք կարճեցինք այս գործը։ Բացի այդ, քննության ընթացքում բազմաթիվ օպերատիվ հետախոզական միջոցառումներ իրականացվեցին, գաղտնալուսումներ, ներքին դիտումներ, որով ոչ մի օբյեկտիվ հատկանիշներ սպանության մասին վկայող չհայտնաբերվեց։